Ստամբուլի մետրոյի կայարանը հեղեղվել է անձրևաջրերով, առաջին կետեմը գրում է։ Ստամբուլի մետրոյի կայարանը հեղեղվել է անձրևաջրերով, կայարանի մի մասը փակվել է, հայտնում են տեղի լրատվամիջոցները։ Օդերևութաբանության գլխավոր վարչությունը Ստամբուլում շաբաթօրվա համար դեղին տագնապի մակարդակեր հայտարարել հորդարատ անձրևների և ուժեղ քամու պատճառով։ Նշվում է, որ կայարանի առաստաղից հոսում են ջրի առվակներ, որոնք շարժասանդուղներով իջնում են ցած։ Միևնույն ժամանակ կայարանի միայն մի մասն է ուղևորների համար բաց, գնացներն աշխատում են սովորական ռեժիմով։ Թուրքիայում Avranius KTM-ը գրում է, Թուրքիայի կառավարության աղետների և արտակարգ իրավիճակների վարչությունը հայտարել է Իզմիրում 4.5 մագնիտյուդով երկրաշարժի մասին, տուժածների և ավերվածությունների մասին տեղեկություններ դեռևս չեն հաղորդվում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հայտարել է, որ Իսրայելի և Իրանի միջև լարվածության պատասխանատուն Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն է։ Այդ մասին տեղեկանում է ՌԻԱ Նովոստին։ Մենք տեսնում ենք, որ վտանգները, որոնք մենք փորձում ենք կանխել վերջին 7 ամիսների ընթացքում, մեկը մյուսի հետևից իրականանում են։ Միջադեպերը ցույց տվեցին, որ Արևմուտքը չի կատարում իր պարտավորությունները։ Այդուհանդերձ ճիշտ չէր լինի իրավիճակը գնահատել միայն ապրիլի 13-ի գիշերվա իրադարձություններով։ Հոկտեմբերի 7-ից Իսրայելի կառավարությունը սադրիչ քայլեր է ձեռնարկում տարածաշրջանում կրակը բորբոքել համար, ասել է Էրդողանը կառավարության նիստից հետո ժողովրդին ուղղված իր ուղերձում։ Ստամբուլում հրդեհի հետևանքով զոհերի թիվը հասել է 29-ի, Avranius KTM-ը գրում է։ Ստամբուլի կենտրոնում գտնվող Մասկյուրետ գիշերային ակումբում բռնկված հրդեհի հետևանքով առնվազն 29 մարդ է զոհվել, հայտնում են Անադոլուն և BBC News-ը, եւս մեկ մարդ վիրավորվել է։ Հրդեհը բռնկվել է ապրիլի 2-ին կեսօրին ակումբում վերանորոգման աշխատանքների ժամանակ, որը գտնվում էր Բեշիկտաշի շրջանում գտնվող 16 հարկանի բնակելի շենքի նկուղում։ Հրդեհի մարմանը մասնակցել է 31 հրշեջ մեքենա և 86 փրկարար։ Թուրքիայի ՆԳՆ-ի ղեկավար Ալի Երլիկայան հայտնել է, որ միջադեպի հետ կապված հետաքննություն է սկսվել։ Թուրքիայում ընդդիմադիր քաղաքական գործիչ է զոհվել պատշգամբի փլուզման հետևանքով, առաջին ԵՄ-ը գրում է։ Թուրքիայի ընդդիմադիր ժողովրդահանրապետական կուսակցությունը հայտնել է կուսակցության ղեկավարի տեղակալ Մեհմեդ Պալազի մահվան մասին։ Ինչպես հաղորդում է ՌԻԱ Նովոստին, նա զոհվել է Դենիզլի նահանգի շրջաններից մեկում կուսակցության հաղթանակի արդիվ կազմակերպված տոնակատարության ժամանակ պատշգամբի փլուզման հետևանքով։ Կուսակցությունը հայտնել է, որ Պալազը հոսպիտալ լացվել է եւս 8 հոգու հետ այն բանից հետո, երբ պատշգամբը, որտեղ նրանք նշում էին ընտրություններում կուսակցության հաջողությունը, փլուզվել է։ Բժիշկներին չի հաջողվել փրկել Պալազին։ Թուրքիայում ռազմական ինքնաթիռ է կործանվել, Avranius KTM-ը գրում է։ Թուրքիայում Կոնյա 3-րդ Անաջետ բազայում ուսումնամարզական թռիչք կատարող ցուսադրական ինքնաթիռ է կործանվել։ Ըստ նախնական տեղեկությունների, վթարի հետևանքով զոհեր եւ վիրավորներ չկան։ Հայտնի է դարձել, որ օդաչուն ցատկել է պարաշուտով ինքնաթիռի կործանումից առաջ։ Այս մասին հայտնում են թուրքական լրատվամիջոցները։ 3 ցերեկը ժամը 13:00-ի սահմաններում Կոնյա 3-րդ Անաջետ բազայում ցուսադրական ինքնաթիռ է կործանվել։ Հայտնի է դարձել, որ ուսումնամարզական թռիչք կատարող ինքնաթիռը վթարի ենթարկվել տեխնիկական անսարքության պատճառով թռիչքից անմիջապես հետո։ Արսեն Հարությունյանը 10-0 հաշվով հաղթեց Թուրքմբիշին, դառնալով Եվրոպայի քարակի չեմպիոն, Avranius KTM-ը գրում է։ Ազատ ոճային ըմբիշ Արսեն Հարությունյանը կարիերայում 4-րդ անգամ հրճակվել է Եվրոպայի քարակին չեմպիոն։ Բուխարեստում ընթացող առաջնությունում Հարությունյանը ընդամել է 50 վայրկյանում 10-0 հաշվով փալյուն հաղթանակ տարավ թուրք կարավուսի նկատմամբ։ 57 կիլոգրամ քաշային կարգի կիսաեզրափակչում Արսեն Հարությունյանը ավելի վաղ մրցել էր ադրբեջանցի Իսլամ Բազարգանովի հետ և դարձյալ 10-0 հաշվով հաղթանակ տարել։ Ադրբեջանում պատրաստել են Ուկրաինայի կեղծ անձնագրեր տարբեր երկրներում ապաստան ստանալու նպատակով, Avranius KTM-ը գրում է։ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայությունը ձերբակալել է անդերազգային կազմակերպված հանցավոր խմբավորման անդամների, որոնք կեղծ ուկրաինական անձնագրեր էին պատրաստում եվրոպական երկրներում ապաստան ստանալ ցանկացողների համար։ Համապատասխան տեղեկատվությունը ներկայացված է պատսկայքում, տեղեկությունը փոխանցում է գազետակետրոն։ Նշվում է, որ կեղծ փաստաթղթերը պատրաստվել են Ադրբեջանի և այլ պետությունների քաղաքացիների համար, որպիսի նրանք Ուկրաինայի քաղաքացիների անվան տակ կարողանան օրինական բնակվել տարբեր երկրներում, այնտեղ ապաստան ստանալ, ազատ տեղաշարժվել առանց վիզաների։ Հետաքննության ընթացքում հաջողվել է պարզել, որ հանցավոր խմբի անդամները 23 թվականի հունվարից ապօրինի կերպով պատրաստել և դրամական պարգևի դիմաց առանցին քաղաքացիների տրամադրել են Ուկրաինայի անձնագրեր, նույնականացման քարտեր և վարորդական վկայականներ, ինչպես նաև այլ փաստաթղթեր, ընդ որում յուրաքանչյուր կեղծ փաստաթուղթ արժեր մինչև $30,000։ Վալբերսը չի կարողանում կապ հաստատել
արված պահեստի 54 աշխատակցի հետ, Avranews.am-ը գրում է։ Wildberries Marketplace-ը չի կարողանում կապ հաստատել Շուշարի հրդեհված պահեստի 54 աշխատակիցների հետ։ Այս մասին լրագրողներին հայտնել են ընկերությունից։ Նրանցից ոմանք պահեստում են թողել իրենց անձնական իրերը, այդ թվում բջային հեռախոսները, որպեսզի արագ և ապահով լքեն շենքերը։ Հայտնել են ընկերությունից։ Հրդեհը բռնկվել է նախորդին, այն ընդգրկել է 70,000 քառակուսի մետր տարածք և ստացել ամենաբարձր վտանգի աստիճանը։ Լրատվամիջոցները գրել են մեկ զոհի մասին, մնացածը ժամանակին տարհանվել են։ Թուրքմենստանը դադարեցրել է գազի մատակարարումը Ադրբեջան, Արաչինեյը գրում է։ Թուրքմենստանը եւ Ադրբեջանը չեն կարողացել պայմանավորվել 24 թվականին Իրանի մասնակցությամբ ՍՎՊ գազի մատակարարումների շարունակման շուրջ։ Կողմերը չեն պայմանավորվել գնի շուրջ։ Ըստ Թուրքմենկետ-նյուզի աղբյուրների 1000 խորանարդ մետրի համար 135-ից 140 դոլար արժեքը Թուրքմենստանի ծիծաղելի է թվում։ Իրանական մեհր գործակալությունը հաղորդում է, որ մատակարարումները դադարեցվել են որոշակի խնդրի պատճառով, որի լուծումը Ադրբեջան քննարկում է Թուրքմենստանի հետ։ Ինչպես հաղորդում է Թրենդը, խոսքը գնում է առևտրային պայմանների և օրական ճշգրիտ ծավալների մասին։ Ղարաբաղի ազատագրման հարցում Ադրբեջանին օգնելը Թուրքիայի անկախ քաղաքականության դրսևորումն է, Էրդողան Արաչինեյը գրում է։ Այնինչ մենք արեցինք Ղարաբաղի ազատագրման համար 30 տարի անց, Անկարային անկախ քաղաքականության դրսևորումն է, հայտել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը Թուրքիայի ազգային հետախուզական ծառայության ստեղծման 97-ամյակի նվիրված միջոցառման ժամանակ։ Էրդողանը նշել է, որ Թուրքիան իր արտաքին և ներքին քաղաքականության մեջ իրեն պահում է իր շահերին համապատասխան։ Մեր գործողությունները Սիրիայի հյուսիսում և Իրաքում նույնպես ցույց են տալիս դա։ Էրդողանը հիշեցրել է, որ աշխարհաքաղաքական համակարգում ի հայտ են եկել նոր իրողություններ և անվտանգության համակարգեր։ Գիտնականները Թուրքիայի միջև գարուն ուժեղ երկրաշարժ են կանխատեսել, Արաչինեյը գրել է։ Ընդ որում պրոֆեսոր Հովգյուն Ահմեդ Էրջանը դժվարացել է նշել ստորգետնյա ցնցումների ճշգրիտ վայրը։ Նրա խոսքով Անատոլիայում շատ լարված իրավիճակ է նկատվում։ 2011-ին Վանի երկրաշարժի ժամանակ լարվածությունը շեղվել է դեպի Հաթայ, իսկ Բիտլիսի գոտու շարունակությունը դեպի Հաքարի, նշել է Էրջանը։ Այստեղ խզվածքը լռում է արդեն երկար ժամանակ, սակայն եթե կուտակվի բավականաչափ լարվածություն, որպեսզի ընդերքը կոտրվի, ապա սպասվում է մոտ 7 բալուշ գնությամբ երկրաշարժ ընդգծել է նա։ Թուրքական հայրենիք կուսակցությունը Ստամբուլում բողոքի ցույց կանցկացնի, Արաչինեյը գրում է։ Թուրքական հայրենիք կուսակցությունը մտադիր է Ստամբուլում բողոքի ցույց կազմակերպել ուղղված ԱՄՆ-ի պետքարտուղար Էնթոնի Բլինքենի այցի դեմ։ Այս մասին տեղեկացնում է Ռիա Նովոստին։ Սպասվում է, որ ԱՄՆ-ի պետքարտուղարը բանակցություններ կվարի Թուրքիայի արկորձ նախարար Հաքան Ֆիդանի և երկրի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ։ Մեր անդամներին և կողմնակիցներին հրավիրում ենք բողոքի ակցիայի, որը կկայանա Ստամբուլի ուսկյութար հրապարակում, ասված է կուսակցության հայտարարության մեջ։ Հայրենիքը մեղադրում է ամերիկյան վարչակազմին մերձավոր արևելքում իրականացող քաղաքականության համար։ Այն ձախակողմյան կուսակցություն է ունի հակաարևմտյան և հակաամերիկյան ուղղվածություն։ Գլխավոր եվրոթափոններից մեկը, Եվրոպական խորհրդի ղեկավար Շառլ Միշելը, այրի դեմ քարոշական պատերազմի թիվ 1 ալիք ազատության ռադիոյին տված բացառիկ հարցազրույցում ասել է, որ Ղարաբաղի հայերի իրավունքներն ու անվտանգությունը պետք է երաշխավորվեն Ադրբեջանի սահմանադրության շրջանակներում, և Եվրամիությունը այդ հարցի շուրջ շարունակում է բանակցությունները Բաքվի ղեկավարության հետ։ Կարծում ենք, որ էթնիկ հայերը պետք է վերադառնալու իրավունք ունենան, կամ գոնե կարողանան այցելել Ադրբեջանի այդ հատված, և նրանց անվտանգությունը իրավունքները պետք է երաշխավորված լինեն։ Փոքրամասնությունների պաշտպանության մասով կան միջազգային ճափանիշներ, որոնք պետք է արգվեն Ադրբեջանի սահմանադրության համաձայն, որի շրջանակում էլ պետք է փոքրամասնությունների այդ իրավունքները երաշխավորվեն։ Մենք շատ ենք շփվում Ադրբեջանի նախագահի հետ այս թեմայով, որպեսզի փորձենք համոզել Ադրբեջանի իշխանություններին ցույց տալ, որ նրանք ցանկանում են պաշտպանել փոքրամասնություններին և երաշխավորել, որ միջազգային ճափանիշները պահպանվեն։ Սա է քաղաքական բանավեճը, որ ունենք, և ես անկեղծորեն հույս ունեմ, որ մենք կարող ենք առաջընթաց գրանցել ԵՄ-ի համար գերակա հարցում, ասել է Շառլ Միշելը։ Այսինքն, Եվրամիության գործադիր ղեկավարությունը հանձնարարում է մաքրել Ալիևի արյունալի ռեժիմը հայ ժողովրդի և առհասարակ մարդկության դեմ հանցագործություններից, լեգիտիմացնել դրանք և համապատասխանեցնել միջազգային ճափանիշներին։ ԵՄ-ի համար դա է գերակա հարցը։ Ինչ ասում գլխավոր Եվրոթափոնը նախկինում և հիմա, Եվրոպական արժեքները Արցախի բնիկ մեծամասնության, հազարամյակների ազգային պետական ավանդույթը չընդհատելու իրավունքի մերժումն է։ 4 տարի առաջ Փաշինյանի ագենտուրային առաքելության համար սահմանված 2.5 միլիարդ եվրո վճարով Եվրոպական արժեքները Բաքվի ցեղասպան գործողությունների, Արցախի բնիկ մեծամասնության արտաքսման լեգիտիմացումն է, Եվրոպական արժեքները իրենց նախնիների հողից,
իրենց սեփականությունից մարդկանց զրկելն է, ամբողջ ընտանիքների, երեխաների սպանությունները։ Եվրոպական քաղաքական համայնքի Նիկոլական նշաձողը ռուս-թուրքական ծրագրերի աջակցությունն է, ռուսական ագենտ Փաշինյանի հակաժողովրդավարական ու հակաժողովրդական իշխանության աջակցությունը։ 2022-ի հուլիսին Բաքվի հետ գազային գործարկից հետո Եվրոպական միության գործադիր մարմինները մոտացան Եվրոպական խորհրդարանի ընդունած բանաձևերը և 3 հիմնարար սկզբունքների իման վրա Արցախի խնդրի կարգավորման և կարգավիճակի քննարկման վերաբերյալ, ըստ այդ գործարկի, որ ստորագրել են Ալիևը և Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենը, 5 տարվա ընթացքում հարավային գազային միջանցքով գազի մատակարարումները ակվից կրկնակի կավելանան, մինչև 2027 թվական ամեն տարի Եվրոպային մատակարելով 20 միլիարդ խորանարդ մետրից ոչ պակաս գազ։ Բաքուն գազի այդ ծավալի կեսն էլ չունի, և Հռոմեությունը խախտելով իրից սահմանած պատժամիջոցները, Բաքվով ներմուծում է ռուսական գազ։ Եվրոպայում բնականաբար քաջատեղյակ են, որ ծնվում են իբր արգելյալ ռուսական գազով, և խորհրդանի պատգամավորները բազմիցս բարձրացրել են այս հարցը, հրապարակումներ են արվել միջազգային առաջատար մեդիայում, մատնանշելով նաև հնարավոր կոռուպցիան Բաքվի հետ գործարկի կապակցությամբ։ Ուղղակի նշվում է գազային ատկատի գլխավոր շահառու, տիկին Ուրսուլա ֆոն դեր Լեյենի անունը, իրողությունը կոչելու շուրջը ոչ միայն տիկին Ուրսուլայի, այլև Միշել Բորել ամբաժան զույգի հայկական դրանգին, Ռուսաստանի նախագահ Պուտինը։ Մոսկվա Կրեմլ Պուտին հաղորդման հետված հարցազրույցում ասել է, որ ԽՍՀՄ-ը փլուզումից հետո արևմուտքը ցանկանում էր կործանել նաև Ռուսաստանը։ Ըստ նրա, 2000-ականների սկզբին ինքը միամիտ պատկերացում ուներ Ռուսաստանի նկատմամբ արևմուտքի վերաբերմունքի մասին, չնայած այն հանգամանքին, որ 20 տարի աշխատել էր անվտանգության մարմիներում և արտաքին հետախուզությունում, ինչպես նաև զբաղեցրել այլ բարձր պաշտոններ։ Ինքը մտածում էր, որ այդ վերաբերմունքն արդեն փոխվել է, ասել է Պուտինը։ Ռուսական քարոշությունը մեծապատական շովինիզմի, կեղծիքի, մարազմի յուրատուկ ամբողջություն է։ Պուտինի օրոք այդ քարոշությունը ասել է աններևակայելի բարձունքների։ Ռուսներն առանձնահատուկ առաքելություն ունեն, ռուսական մշակույթի արժեմակարգը ամենավեհն են, բոլորը մեղավոր են, բացի ռուսներից, ռուսական հրթիռները անորսալի են, տանկերն անխոցելի, օդանավերն անհասանելի։ Միայն դնենք արևմուտքի պատճառով աշխարհի առաստության վրա նստած այդ երկրում մի քանի քաղաքներից դուրս հետամնացության, թշվառության, կենցաղային տարական պայմանների, գազ, ջուր, էլեկտրաէներգիա, կոյուղի, բացակայության թագավորություն է։ Դե իսկ աշխարհի երկրորդ բանակի իրական դեմքն ու կարողությունը Բուչան ու Մարիուպոլն են, Արցախը, 1.2 միլիոն սպանվածները ու վիրավորները, տասնյակ հազարավոր միավոր շարքից հանված տեխնիկան։ Միայն Պուտինը չէ, որ խոսում է արևմուտքի նենք նպատակների մասին, որն ուզում է կործանել Ռուսաստանը, նրան դուրս մղել տարբեր տարածաշրջաններից ու հատկապես Հայաստանից։ Դա Կրեմլի ու ՌԴ ԱԳՆ բարձրաստիճան մարզմատիկների, պետական պրոպագանդոնների սիրած թեման է։ Եթե արևմուտքը ցանկանար ԽՍՀՄ-ը փլուզումից հետո կործանել Ռուսաստանը, դրա համար առանձնապես ջանքեր պետք չէր գործադրել։ Սմուտայի մեջ խրված ու բարդակի վերածված երկրների ինքներքանդվում ներքին կուտակված խնդիրներից, ինչ արեց արևմուտքը և հատկապես ԱՄՆ-ն, Ռուսաստանը փրկեց սովից, փող ու տեխնոլոգիաներ տվեց, օգնեց վերակազմավորել էներգետիկ ու աորթոքսների ոլորտը և դարձավ ռուսական հոմքի ամենախոշոր սպառողը։ Միլիարդները սկսեցին կանոնավոր հոսել Ռուսաստան։ Սա առաջին անգամը չէր, որ ԱՄՆ-ն և արևմուտքը փրկել են Ռուսաստանը կործանումից։ Առաջին անգամ 1920-ականներին, երբ ամերիկացիները բարեբունի իմաստով տնտեսություն ստեղծեցին խորհրդային Ռուսաստանում, երկրորդ անգամ, երկրորդ աշխարհամարտի սկզբում, մատակարելով սպառազինություն, հանդերձանք, ուտելիք, ցանկը ինտերնետում կարելի է հեշտությամբ գտնել, և հատկապես հայերը խիստ կզարմանան այդ ցանկին ծանոթանալով։ Կան ԽՍՀՄ փլուզման շրջանին, Պուտինի միամտությունն անցավ, երբ ցանկանում էր անդամակցել ՆԱՏՕ-ին ու Եվրամիությանը, և ռուսական վերնախավը վերակառուցել ամերիկյան նմանությամբ, իսկ փողերը շարունակում էին հոսել, ու հոսել Ռուսաստան։ Ռուսները այդպիսին են, երբ ձեռքները փող են գնում, հիշում են իրենց վեհ առաքելությունը, գումարած արևմտյան վերնախավը գնալով ավելի էր մանրանում ու ձախանում, բիզնես կախման մեջ ընկնելով Ռուսաստանից, որի կլեպտոկրատ ռեժիմը ահռելի գումարները ծախսում են ոչ թե երկրի զարգացման ու արդիականացման, այլ սեփական հարստացման և արևմտյան վերնախավերին վերլուծական կենտրոններն ու մամուլը կորմպացնելու, ագենտուրային ցանցեր ստեղծելու վրա։ Նոյեմբերի 18-ին Նիկոլ Փաշինյանը ԵԱԿ խորհրդարանական վեհաժողովի աշնանային նստաշրջանին իրելույթում ասել է, չափազանց կասկածելի է թվում, որ Ադրբեջանում բարձրագույն հովանավորությամբ և ըստեղության պաշտոնական մակարդակում Հայաստանի Հանրապետությունը սկսել են կոչել արևմտյան Ադրբեջան, սա մեզ նոր պատերազմ, Հայաստանի դեմ նոր ռազմական ագրեսիա կազմակերպելու նախապատրաստություն է թվում։ Նոյեմբերի 30-ին Արադ Միրզյանը ԵԱԿ խորհրդարանական 30-րդ համաժողովի իրելույթում մասնավորապես ասել է, ավելի քանի ամիս տևած անմարդկային պաշարումից հետո սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը հերթական լայնածավալ ռազմական հարձակումն իրականացրեց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ, որը անգեցրեց ԼՂ բնիկ բնակության զանգվածային բռնի տեղահանմանը։ Այս պահին կարող ենք արձանագրել,
որ միջազգային հանրության լուր համաձայնությամբ Ադրբեջանը հասել է իր վաղեմի նպատակին՝ ստանալու Լեռնային Ղարաբաղի տարածքը առանց այ բնակչության։ Այնուամենայնիվ, դա իրականացնելուց հետո էլ ադրբեջանական կողմի պահանջները չեն դադարել։ Հիմա Հայաստանի Հանրապետության ողջ ինքնիշխան տարածքն է դարձել մեր հարևանի Տիրախը։ Սրիկաների այս դուետի նողկալի չքմեղանքը աչքի առաջ է։ Ղարաբաղը ճանաչեցին Ադրբեջան, որ փրկենք Հայաստանը, բայց Բաքուն Հայաստանի ինքնիշխան ողջ տարածքն է ուզում։ Երկուսն էլ Բաքվի ու միջազգային հանրության դեմ շինծու գանգատներից հետո հայտարարում են, թե չնայած մարդասիրական աղետին, Հայաստանը հավատարիմ է մնում Հարավային Կովկասում խաղաղության նոր դարաշրջանի բացմանը։ Այս վերջին հավասարացումը բավարար է հասկանալու համար, որ պաշտոնական Երևանը գործում է գիտակցված և հետևողական։ Պատրաստված ընթերցողը հասկանում է, որ Ադրբեջանի պահանջները անհնար են առանց պաշտոնական Երևանի առաջնորդության։ Խաղաղության խաշմերուկը նույն արևմտյան Ադրբեջանի նիկոլական անվանումն է։ Հայաստանի մնացած տարածքի օկուպացման ու բնակության տարագրման դեռևս 2020 թվականի նոյեմբերին համաձայնեցված հայեցակարգը, միով բանիվ Հայաստանի պետականության կազմականման հաստատություն, Արցախի օկուպացիան ճանապարհ է հարթում արևմտյան Ադրբեջանի և Երևանի վրա ուղղ գրոհի համար։ Հայաստանի տարածքը միջազգային իրավունքի խնդիրը տիպի մանիպուլյատիվ ինքնարդարացումները մարդկանց մոլորեցնելու համար են։ Այն մարդկանց, որոնք հավատացած են կամ ուզում են հավատալ, թե Արցախի խնդիրը փակելով կարող են ապագա պլանավորել Հայաստանում։ Հայկական ԶԼՄ-ները, հանրության ակտիվ շրջանակները վրդովմունքով են արձանագրում Բաքվից արևմտյան Ադրբեջանի վերաբերյալ տեղեկատվությունը, հայկական տեղանունների անվանափոխմանը Բաքվի պաշտոնական գրության մեջ և այլն։ Միևնույն ժամանակ դեկտեմբերի 1-ին, 1-2 ԶԼՄ-ներից ու քաղաքական ուժերից բացի, Հայաստանյան մեդիա քաղաքական ու քաղաքագիտական շրջանակներում չափազանց խոսուն լրություններ Հայաստանի և Արցախի վերամիավորման 1989 թվականի որոշման 34-1 կապակցությամբ այս թեմայի վրա խորտաբու է ոչ միայն Նիկոլ Քպայական, այլև նրա ռուսապատական ընդդիմության ու արևմտամետի դիմակով սահմանդարների ու արտախորհրդանական թեզուկների միջև։ Պարզ է, թե ինչու Նիկոլ ռուս-թուրքական արևմտյան Ադրբեջան հայեցակարգը սպասարկելու անգամանքով պայմանավորված։ Փոխարենը հայկական մեդիայում ու քաղաքագիտական շրջանակներում պարզապես սփվում են Ադրբեջան, ադրբեջանցի արտահայտությունները, հայկական տեղանունների թուրք ցապարական վերանվանված կամ աղճատված անվանումները, և դա պատահական չէ։ Եղանակի տեսությունից վաղուց դուրս է մնացել Արցախը, չխոսելով արդեն հայկական այլ օկուպացված շրջանների մասին։